Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ 2019 թվականը որպես քնիկ լեզուներու միջազգային դարի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած բադվիրագությունը ժամաներ է Բրյուսել։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է կարգավորվի միջազգային չափանիշներու և երկխոսության հիման վրա։ Իրանի արդաքին գործոց նախարարություն։ Ռուսաստանը ջանցեր է իսլամական պետության լիակատար ոչնչացումը։ Համանահանգ են ներս, ահապեգիչները հարցագեր են սուրյական բանակի թիրքերուն վրա կամ զոհեր ու վիրավորներ։ Շարլ Ազնավուրի 95-ամյակին Երևանի մեջ ելույթ կունենան ֆրանսացի հանրահայտ ստեղծագործներ։ Փաթիլի Աբրահամյանի քիրքերը 2019 թվականի մարտ 17-ին Փարիզի քիրքի դոնավաճարին։ Լեզուները կարևոր թեր կխաղան բոլոր ժողովուրդներու առօրյա կյանքեն ներս, հաշվի առնելով անոնց բարդ կիրառությունները ինքնության, մշակութային, բազմազանության, ընկերային ներդաշնակման, հաղորդակցման, գրթության և զարգացման առումներով։ Լեզուներու միջոցով մարդիկ մասնագետ կդառնան ոչ միայն իրենց պատմության, իրենց ավանդույթներուն, հիշողություններուն, մտածողության ցևերին, անոնցի մասներուն և եզակյարդ ահայտություններուն, այլև, ինչը ավելի կարևոր է կգարուցեն իրենց ապագան։ Լեզուները կարևոր են մարդու իրավունքներու պաշտպանության, խաղաղության, հաստատման, գայուն զարգացման, մշակութային բազմազանության և միջմշակութային երկխոսության ոլորտները ներս։ Հակառակորդորդ հսկայական արժեքին, միևնույնն է, աշխարհի տարբեր լեզուներ կշարունակեն անհետանալ անհանգստացնող արագությամբ, տարբեր գործոններու պատճառով։ Անոնց շատերը բնիկ լեզուներ են։ Այս սպառնալիքներուն ի պատասխան մագի գլխավոր համակոմարը բանացեւ ընդուները RFA, RES 71178 բնիկ ժողովուրդներու իրավունքներուն վերապեդյալ։ 2019 թվականը հայտարարելով որպես բնիկ լեզուներու միջազգային դարի։ Շարք մշակակրկիր գողմեր կներգրավին 2019 թվականի միջազգային դարվա ձրակիրի մշակման մեջ, ինչը կհանգեցնի է համատեղ գործողություններու այդ բոլորի ազդեցությունը ընկերային մագարտակի վրա արևելակույնի հասցնելու նպատակով։ Վտանգված լեզուներու շարքին գտասվի նաև արևմտահայերենը, որ կհանդիսանա Արևմտյան Հայաստանի տարածքի միակ բնիկ լեզուն, և այդ լեզուի և զայն գրողներու ստեղծած մշակութային ժառանգության ոչնչացումը Արևմտյան Հայաստանի բռնակրված տարածքներուն ոչ այն ինչ է, քան մշակութային ցեղասպանություն։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած բադվիրագությունը ժամաներ է Բրյուսել։ Աշխատանքային այցի առաջին օրը վարչապետը կմեկնի Բելգիկայի Ֆլանդիրիայի դարաշրջանի Լեովեն քաղաք։ Լեովենի կաթոլիկ համասարանը աշխարհի 100 լավագույն բուհերուն ցանգին ընդգրկված է։ Ան նաև եվրոպական բուհերու շարքին նույնպես լավագույնն է, գսպաղեցել է 7-րդ տեղը ու ունի 7000 ուսանող։ Համալսարանի ռեկտոր Լյուկ Սելսը մեր երկրի վարչապետին ծանոթացնել է համալսարանի գործունեությունը և ծրագիրները։ Հայաստանի վարչապետի այցի շրջանագին կնախատեսվի նաև փոխմփռնման հուշակիրներու ստորագրում Հայաստանի Հանրապետության գրթության և գիտության նախարարության և Ֆլանդրիո արդաքին գործոց գերատեսչության, ինչպես նաև IMEC կիդահետազոտական կետրոնի և ցերնարգություններու սահմանավորման հիմնադրամի միջև։ Այսօր երեկոյան Նիկոլ Փաշինյանը կայցել է նաև Եվրոպական խորհրդարան։ Եվրոպական խորհրդարանի արդաքին հարաբերություններու հանձնաժողովի կողմէ նախատեսված է վարչապետի Նիկոլ Փաշինյանի ելույթը։ Այցի առաջին օրը գավարտվի հայ համայնքի գործարար ներկայացուցիչներուն հետ նախատեսված ընթրիքով։ Այցի երկրորդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմեկնի Եվրոպական խորհրդարանի շենք, ուր զին կթիմավորէ Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկը։ Հանդիպում են ետք Նիկոլ Փաշինյան ու Դոնալդ Տուսկը հանդեսկուքան ԶԼՄ ներկայացուցիչներուն համար հայտարարությամբ։ Իսկ Եվրոպական հանձնաժողովի շենքի մուտքին վարչապետին կդիմավորէ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Հունգերը։ Աշխատանքային այցի երկրորդ օրը կամփոփվի համատեղ մամուլի ասուլիսով։ Իրանը պատրաստ է աջակցելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղարկավորման, ինչպես կհաղորդի Արմեն Փրեսը, վկայակոչելով IFP News-ը այսօր մասին ասել է Իրանի արդաքին գործոստնախարարության մամուլի խոսնակ Բահրամ Քասեմին։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցին Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականությունը կշարունակել հստակութապանցիկ, անչեփոխված։ Մենք կգարձենք, որ այս հարցը պետք է լուծվի միջազգային չափանիշներու և երկխոսության հիման վրա, ասել է Իրանի արդաքին գործոց նախարարի մամուլի խոսնակը։ Անհույս հայտներ է, որ հակամարտությունը որքան հնարավոր է շուտ խաղաղ հանգուցալուծում կստանա, ընդգծելով, որ Իրանը պատրաստագամ է աջակցելու հակամարտության խաղաղարկավորման։ Ռուսաստանը ջանցեր է իսլամական պետության լիակատար ոչնչացումը, այսօր մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Կուեյթյան գունալրատվական գործակալության տված հարցազրույցին։ Ան նաև հրապարակված է արդաքին քաղաքականության գերատեսչության գայքին։
Թեր շատ բան պետք է գդարվի քնածած ահապեկչական գազմավորումները չեզոքացնելու համար։ Երկրներ ներս թեր գբահբանվին ահապեկչական առանցին օջախներ, հայտարարել է նախարարը։ Լավրովը նշել է, որ խոսքը Իդլիբ քավարի իրավիճակի լարվածության նվազեցման մասին է, որուն մեծ մասը գվերահսկվի Հայատ Տահրիրը Շամ խմբավորման կողմեն։ Իրավիճակի գայունացման գործին մեծ թերակատարում ունի Թուրքիան, սակայն մինչև օրս ապարազմականացված կոդի ստեղծման և ձանձրային զինամթերքի և ահապեգիչներու թուրսփերման մասին համապատասխան համաձայնագրի թրույթները լիարժեք չեն իրականացված, նշել է ան։ Համանահանգ ներս ահապեգիչները հարցագեր են սուրիական փանագի թիրքերուն վրա, կան զոհեր ու վիրավորներ։ Shantnews.am-ի փոխանցման փաստոր մասին գհայտնի Սիրիա TV pedagan հերուստը ալիքը հղում գդարելով ռազմական աղբյուրեն։ Գհաղորդվի, որ քրոհայինները օգտվել են եղանակային վատ պայմաններեն, սակայն սուրիական զորքերը գրցել են ետմղել հարցագումը ոչնչացնելով ահապեգիչներեն մեկ քանիսին և անոնց սարքավորումները։ Հարցագումը գդարվել է գիշերը։ Հերուստալիքի աղբյուրը նշել է, որ քրոհայինները կործաձեր են տարբեր տեսակսպարազինություն, իսկ կրակային պատրաստությունը անցեր են նահանգի հյուսիսային մասասնած շրջանին։ Հայ մեծանուն Շանսոն Եշար Լազնավորի 95-ամյակին առիթով Երևանի մեջ հանդես կուքան սիրված ֆրանսացի երգիչներ Պատրիկ Ֆիորին, Հելեն Սեգարան, Լեա Կաստելը, Սլիմանին և այլեր։ Արմենպրեսի հաղորդումը քեզի համար ազնավոր համերգային երեկոն տեղի ունենա մայիսի 26-ին Գարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրեն ներս։ Այն գվարե Հայկ Պետրոսյանը։ Այսօր մասին մարդի երկուքին լրակրողներու հետ հանդիպման հայտնեցին համերգի կազմակերպիչները։ Համերգային ծրագիրը կնախադեպվի գայացնել նաև Մոսկվայի Փարիզի մեջ։ Շանսոնիայի քեզի համար Հայաստան անունը գրող նախագիծը գիրականացնե Ֆրանսայի Շահբազյան պրոդյուսերական կենտրոնն ու Arm Center ընկերությունը։ Մեր երիտասարդ պատգամավոր Փաթիլի Աբրահամյանը 2019 թվականի մարտ 17-ին Փարիզի քրկի դոնավաճարին կներկայացնե իր քրկերը և կհիացնե մեր փոքրիկները արևմտյան Հայաստանի հեքիաթներով, առասպելներով և ցուցաբանական պատմություններով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ֆլորա Մարգիրոսյանի Մշոխորանի ստեղծագործությունը։Սովորական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։